Պաշտպանության բանակի արևելյան ուղղությամբ տեղակայված զորամասերից մեկի պահպանության տակ գտնվող մարտական դիրքերում ենք։ Մարտական հերթապահության պահանջներին համապատասխան զինծառայողները կատարում են իրենց ծառայողական պարտականությունները։ Վերջին շրջանում այստեղ հարաբերական հանգիստ իրադրություն է։ Տղաները սակայն մշտապես զգոն են և պատասխանատվությամբ են մոտենում օրվա կարգացուցակով սահմանված բոլոր միջոցառումներին, մշտապես կատարելագործում են սեփական հնարավորությունները և մարտական պատրաստության աստիճանը։ Ձեռք բերած փորձնահմտություններն էլ թույլ են տալիս համարձակորեն ասել, որ պատրաստ են ցանկացած սցենարի։ Որպես դիրքի ավագ, որպես կրտսեր ամանատար կազմակերպում եմ դիրքի ծառայությունը, կատարում եմ զենքի լիսկավորման, լիսկատապման կարգը, դիտորդների հերթափոխն եմ կազմակերպում։ Իմ կարծիքով անձնակազմը տրամադրված է շատ լավ, բարձր տրամադրությամբ և միշտապես պատրաստ է հակառակորդի սադրանքների դեմ պայքարել և հետմղելու նրանց։ Բոլորս տրամադրությունը բարձր է, միշտ գիտակցում ենք, որ յուրաքանչյուր օպե կարող է յուրաքանչյուր վայրկյան ինչ-որ բան տեղ ունենա, բոլորս զգոն այդ գիտակցումով, որ յուրաքանչյուր պահի մի բան հնարավոր է, զգոն պատրաստ ենք յուրաքանչյուր սադրանքի հակառակորդի, որպեսզի հետ մղենք և կանգուն պահենք մեր հայրենիքի սահմանները։ Ստորաբաժանման հրամանատար կապիտան Սեյրան Հարությունյանը մշտապես շրջում է դիրքերում, հաճախ նաև գիշերում դիրքապահների կողքին։ Ասում է տղաները հայրեն ասել են, գիտակից ու պատրաստական։ Մարտական հերթապահության արդեն բավական փորձառու սպա մեծ ուշադրություն է դարձնում զինծառայողների ամենօրյա պարապմունքների կազմակերպման ու կոլեկտիվ մտածելակերպի ձևավորմանը։ Առօրյա ծառայությունը իրականացնում ենք օրվա կարգացուցակով։ Բոլոր հարցերի շուրջ իմ մոտեցումը անհատական էլ լինում, խմբային էլ լինում, կարելինում են զինվորներ, որ անհատական մոտեցում են ցուցաբերում նրանց նկատմամբ, իսկ ընդհանուր առմամբ ծառայությունը կազմակերպում են խմբային։ Հավելենք, որ մարտական դիրքերում նույնպես իրականացվում են հակահամաճարակային բոլոր անհրաժեշտ միջոցառումները նոր տիպի կորոնավիրուսի տարածման կանխարգելման ուղղությամբ, իսկ զինծառայողների մոտ առհասարակ հոճապային տրամադրություններ չկան։ Առօրյա ծառայությունը կազմակերպում են բարձր տրամադրությամբ։